Բարև ձեզ, բարեկամներ, Բաց TV-ն կրկին ողջունում է իր բոլոր երկրպագուներին. Հավանաբար նկատել եք, որ հատկապես վերջին շրջանում մեզ մոտ շատ հետաքրքիր հյուրեր են կունենում նաև արտերկրում մարդիկ, որոնք մեր հայրենակիցներն են, բայց ճակատագրի բերումով ապրում են այս կամ այն երկրում. Այսօր նման անձանցից մեկն էլ հյուրընկալվել է Բաց TV-ի տաղավարում. Յուրի Թադևոսյան, ԱԺՊ-ի աջակից, բարև ձեզ. Բարև ձեզ. Պարոն Թադևոսյան, 23 տարի բնակվում եք Սիրտում, բայց հիշում եմ, երբ դուք 11 թվականին ստացաք ԱՄՆ-ի քաղաքացիություն, ամեն տարի գրեթե լինում եք Հայաստանում, ինչու եք դա բացատրում? Դե բնականաբար դե իմ երկինն է, սիրում եմ, ստեղ եմ ծնվել, մեծացել, ու իմ երազանքն է վերջնականապես տեղափոխվել Հայաստան. Այդպեսի նպատակ ունեք։ Այո, այո, այո։ Բայց Սիրտում եք ապրում, հրաշք մի քաղաքում, որտեղ իսկապես, որը համարվում է իսկապես Ամերիկայի զմրուխտը։ Այո, շատ լավ տեղ է, իր բնությունով, իր տնտեսական վիճակով, աշխատանքով շատ կարևոր է։ Բայց դե ամեն ինչ իր տեղն ունի, հայրենիքը մնում է հայրենիք։ Եթե մարդ իր երկիրը, ես օրինակ ամեն օր աշխատելով Ամերիկայում ամեն րոպե մտածում եմ, մտահոգեմ այսօրվա վիճակի մասին, ու իմ համար ցավ է այս վիճակը, ոնց կարող եմ ես հանգիստ մնալ։ Տեսեք, դուք իսկապես շատ գիտեմ, որ ցավում եք հայրենիքի համար, և հավանաբար նկատել եք, որ Բաց TV-ի տաղավարում մենք հրավիրում ենք մարդիկ, որոնք այս կամ այն կուսակցության աջակիցն են, ներկայացուցիչն են, և մեզ համար նշանակություն չունի, թե ով է հյուրը այն առումով, որ մենք տարբերություն չենք տնում կուսակցությունների, մարդկանց, նրանց հայրենիքի։ Մեզ մոտ ազատ ամբիոն է, ինչպես ասում են, ազատ եթեր, և Բաց TV-ին պատահական չի, որ ունի մեծաթիվ երկրպագուներ աշխարհի տարբեր անկյուններում։ Դուք դա նկատել եք։ Ես կուզենայի, որ այսօր մեզ հետ ինչպես միշտ անկեղծանաք, որովհետև հիմա իրավիճակը այնպիսին է մեր երկրում, որ չգիտես ինչ ասես կամ չասես, չես համարձակում ինչ աջակցող ասել, բայց դուք ինչպեսին եք տեսնում այսօրվա իրավիճակը Հայաստանում։ Դե այսօրվա իրավիճակը, պարոն Վուշյան, ահավոր է, որի մեղավորները, դա մեր վարչապետնա, իրակազմով, ես մի քիչ հետ գնամ, 18 թվականին, որ վարչապետը, հլը վարչապետ չէր, հազարավոր ժողովրդին հավակեց ու խոստումներ տվեց, նախկիններին կպատժի, այդ միլիարդավոր թալանած փողերը հետ կբերի, Եվանը այդ քանի այդ մի 100 անգամ ասվել է, բայց ոչ մի խոստում չկատարեց, ու հետո գնաց չկատարեց, ու ժողովրդը էլի հավատում էր իրան, ասում է, դե ժամանակ տվեք, ինքը հլը հետ սաղ հարցերը կամաց-կամաց կլուցի։ Այդ ժամանակամիջոցում մի քանի, մի երկու տարի հետո, ինչքան հիշում եմ, գնաց ինքը Արցախ, Աղաքին էլի ժողովուրդ էր հավաքվի, ասեց, Արցախը դա Հայաստան է։ Եվ վերջ։ Եվ վերջ։ Բոլորս ոգևորվանք, հիշեցինք 90-ական… Իդեպ Սփյուռքում ես գիտեմ, չէ, ինչպես են ցավում Արցախի ու Հայաստանի։ Այո, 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 մանավանդ մեր մոտ լիքը Բաքվից փախած Հայաստան, Սիեթլում բնակվում են Բաքվից փախած հայերը, որոնք մինչ հիմա ռուսախոս են, հայերեն չգիտեն, բայց սրտանց ցավում են իրավիճակի մասին, որպես հայ։ Մի խոսքով, Ղարաբաղ, որ այ կներեք, Արցախ գնաց, ասես, որ Հայաստանը, Արցախը դա Հայաստանը եւ վերջ, ոգևորվան ժողովուրդը ասեց, այ հիմա նոր, այն որ 90-ական թվականներին կոչ էին անում Արցախը դա Հայաստանը, հետո մի օրվա մեջ փոխվավ, Կրեմլը ստեղծեց մի հատ դրոշ, Սպիտակ Փիլակյանի նման ասես, մի հատ սպիտակ գիծ արեց, որ ասես կասեք, որ Ղարաբաղը, եմ միշտ ասում եմ, որովհետև հին բանում եմ, կներեք զզվելի, հա, Արցախը առանձին պետություն է։ Այդ ժամանակ ես ուրն ընկան։ Իսկ մենք հիշում եք, պարոն Ղոշյան, որ այս ժամանակամիջոցում մենք 90-ական թվականին ասում ենք, Արցախը դա Հայաստան է։ Հետո որը ժամանակ հետո Լևոնը գնաց Կրեմլ, հետո ասին ոչ, Հայաստան չի։
Ոնց կարելի ասես այդ աբսուրդնի սիտուացիա է, էլի։ Ոնց կարելի է երկու ազգ երկու պետությունում, երկու պետություն ունենան։ Դա հնար խելք երկրագունդում այդպես բան գոյություն չունի։ Մի խոսքով շատ չեմ ուզում այդ այդ թեմայով խոսեմ, արդեն պարզ է, դրանից հետո մի քանի ամիս անցնում է, պատերազմը սկսվում։ Պատերազմը սկսվում է, որովհետև Ալիևի դուրը չեկավ։ Փաշինյանի ասածը դուրը չեկավ։ Էրդողանի դուրը չեկավ, Պուտինի դուրը չեկավ, ու պատերազմը կազմակերպված, պլանավորված պատերազմը, այդ հետո պարզվավ 44-ը պատերազմը մերեց դրան, որ դավաճանությունը պարզվեց մեր ժողովրդի կողմից, այսինքն սպաների կողմից, մեր վարչապետի կողմից, առաջի օրվանից Ամերիկան ու Ֆրանսիան ամեն ձևի իրանց աջակցությունն էին, ինչով կարող էին օգտակար լինեն Հայաստանին, ինքը միշտ այդ որ աջակցությունը իրանք առաջարկում էին, զանգում էր, ասում էր Վլադիմիր Վլադիմիրովիչ, нам предлагают так-так Франции, Америка, там оружие скандинавские войска международные. Что вы думаете? Нет, нет, ни в коем случае. Айсенс, ропе мек, анде ինչքան հիշում եմ, Էմիրատներն էին առաջարկում զենք, Իսրայելն էր առաջարկում զենք, ամեն ինչից հրաժարվան։ Բայց քանի որ պլանավորված պատերազմ էր, ամեն ինչը այտենց 5000 զինվոր նահատակներ ունեցանք, 10000 հոգի, ես այդ ստատիստիկայով եմ ասում, 10000 հոգի հաշվանդամներ ունեցանք, հլը մինչև պատերազմը ինչքան պահեստներ կար, սաղտրակացին ու պատերազմը սկսեցին։ Պատկերացնում եք այդ 5000 նահատակները, այդ երեխեքը 25000 թշնամի վերացին, բայց որ իրանց մոտ զենքն էր, կարգի զենքն էր, Բաքու կհասնեին։ Լավ, ես ձեզ ընդհատեմ։ Դուք ասում եք, որ պատերազմը այսպես էր, այնպես էր, այժմ ինչու՞ չմասնակցեց պատերազմը, կապգործողություններին։ Նա ո՞վ է ասում չմասնակցեց, այդպես բան չկա։ Օրինակ ԱԺԲ-ի խորհրդի անդամ վերցնենք բժիշկ Վահե Գասպարյան։ Այո։ Ինքը Գորիսում 24 ժամ հիվանդանոցից դուրս չէր գալիս, վիրահատություններ էր կատարում։ Մի արտակարգ անձնավորություն, որը մի 4-5 լեզու տիրապետում է, խելացի մարդ, ո՞նց կարող է պատահի, իր սիրտը չցավար, կամ վերցնենք Ժիրար Սեփիլյանին։ Ժիրար Սեփիլյանը Շուշիի առանձնակի գնդի հրամանատար էր առաջի պատերազմի ժամանակ, որ այդ առաջի պատերազմի ժամանակ ինքը համարյա շատ քիչ զոհ էր, կարծեմ 50 քանի զոհ ունեցավ, այնքան խելացի ստրատեգ էր։ Ղարաբաղյան առաջի պատերազմը ինքը հետո ժողովուրդը իմանալով, որ ինքը շատ ուժեղ մասնագետ է որպես պատերազմի առաջի մասնակից, մոտ 2000 հոգի կամավորներ իր շուրջը հավաքվան։ Ես էլ շատ լավ եմ հիշում, 2000 հոգի հավաքվան, Ժիրար Սեփիլյան ու ստիպում են որ գնային պատերազմ։ Այո, Ժիրար Սեփիլյանին վարչապետը չթողեց, ասեց համբերեք։ Ժիրար Սեփիլյանն էլ չէր ուզում ճիշտ ասած առաջին, որովհետև ինքը ուզում էր ամեն մի կամավորից իմանալ ինքը ինչ ունակություն ունի պատերազմում, ինչով կարող է օգտակար լինել, բայց քանի որ այդ մեծամասնությունը, հա, տենում էր երկրորդ օրն անցավ, երրորդ օրն անցավ, գնացին Վահեն Կամադով կամավոր ջոկատներ միացան, մնացին մի 600-700 հոգի մարդ, այդ 600-700 հոգուն պատրաստում էր ինքը, շատ լավ պատրաստում էր, որպեսզի գնային մասնակցեին պատերազմին։ Ու ամեն անգամ այս վարչապետի կողմից միշտ հրաժարական էին ստանում, չէին թողում մտնել, ու գիտեին, եթե հանգարսակի Ժիրայր Սեփիլյանը, ու այդ ընթացքում էլ Ժիրայր Սեփիլյանը շատ լավ արդեն այնքան գրագետ էր, որ տեսնում էր, որ դավաճանությունը օր-օրի վրա շատանում է, ու եթե հանգարսակի Ժիրայր Սեփիլյանը
թողեին մտնել ընդ, նա ոչ մեկին, ոչ մեկի հրամանը չէր լսի։ Դա մարդ իրանց ձեր չէր տալիս, իրանի Սեֆիլյանի թողեին։ Բայց ինքը ամեն օր ասում էր, չեն թողում իրան։ Դրա համար ամեն ինչ արին, որպեսզի Ժիրայր Սեֆիլյանի անունը դուրս չգա, որինք ինչու չի մասնակցել, որից մեկը դուք եք հարցնել, ինչու չի մասնակցել, լավ էր մասնակցել, ինքը Վարուժան Ավետիսյանը, մի պայծառ ուղեղի մարդ, իրանք կազմակերպում էին այդ կամավորներին, որպեսզի պրոֆեսիոնալի ձևով մտեն պատերազմը գործողություններ անեն։ Այդ ով է ասում, որ իրանք չեն մասնակցել, այդ դրա վրա եմ ես զարմանում։ Ամեն ինչ են անում, որպեսզի վարկաբեկեն մեր այս ԱԺԲ-ի անդամներից։ Այդ է ցավալի։ Գիտեք, Յուրա, ես իհարկե լավ ճանաչում եմ ձեր նշած բոլոր անձանց և գիտեմ նրանց որքան հայրենասեր են նվիրված մեր երկրին, բայց փաստը մնում է փաստ, որ իհարկե անկախ ամեն ինչից թույլ տվեցին, թույլ չտվեցին, մենք այդպես էլ Ժիրայրին ման հրամանատարին չտեսանք 44-օրյա պատերով և նա իսկապես կարող էր շատ մեծ օգնություն բերել, հիմա շատերին հասկանալի է նաև ինչու չթողեցին։ Հիմա տեսեք մեկ ուրիշ պատերազմ է ընթանում մեզ մոտ, ռուս-ուկրաինական հակամարտությունը, որը նույնպես շարունակվում է և չես հասկանում, թե ինչ ավարտեղ ունենա, դուք Ամերիկայից այստեղից հետևում եք այդ պատերազմի ընթացքին։ Ամեն օր եմ հետևում։ Այդ մասին կասեմ, որ այս պահին Ռուսաստանը ներկայանում էր որպես իմպերիա, երկրորդ հզոր բանակ ունեցող, հիմա դարավ ամենավերջիններից մեկը։ Ռուսաստանը այս պահին մասնատվում է։ Ռուսաստանը այնքան իրա, ես դեմ ենք սովետական միության մարդիկ ենք, մենք մեծացել ենք իրանց ագիտացիայով, իրանց պրոպագանդայով։ Իրանք տրիլոններ են ծախսում, որպեսզի սուտը տարածեն։ Այն ինչ որ ասում են, հակառակն է տեղի ունենում։ Ես օրինակ շատ ծանոթներ ունեմ Ուկրաինայում և շատ ծանոթներ ունեմ Ռուսաստանում։ Բնականաբար սովետական տարիներին մենք եղել ենք և Ուկրաինայում, և այնտեղ ծանոթներ, բարեկամներ ունենք, և այլն, և այլն։ Ռուսաստանը այս պահին մասնատվում է։ Ինձ թվում է, որ երկար չի տևելու։ Կապիտուլյացիա այնքան գոռոզ է, Պուտինը կյանքում չի ստորագրի, բայց դա էլ իմ կարծիքն է, ես սաղ աշխարհի մեկնաբանությունները ասում են նույն բանը, որ մասնատվելու է, ու այս պատերազմը շուտ կպրծներ, Ուկրաինան կհաղթեր, եթե ընդել դավաճանություն չլիներ, ընդել էր դավաճանություն, այսինքն Ամերիկան, Եվրոպան մի միլիարդ դոլարի փոք տվեց, որպեսզի իրանք տարբեր այնտեղ հագուստա եւ այլն ամեն ինչ տիրապետեն, ժողովրդին այդ փողերը կերան, այդ մի միլիարդ կերան օֆշորների վրա, հետո պարզեցին, այն վաղտով 400 միլիոն պարզեցին սկզբից, Զելենսկին այդ 4 այդ անունները տվեցին ընդեի Ամերիկայի հետախուզություն մերոնց են, նրանց պատժեցին։ Հա, իրանց պատ 10%-ը Զելենսկին հանեց, մնացածը որ մնաց, այդ յարմոլնիկից սկսած բան սաղ սկսին թալանել, այդ դավաճանություն, այսինքն իրանք այդ 5-րդ շարասյուն ընդել էր աշխատում, նավոտկեք էին տալիս պահեսների, եվ այլն, փողն էին գողանում, Ամերիկան կտրուկ ձևով ասես, դուք հիմա հենց հիմա ուզում եք F-16-ներ ինքնաթիռներ, չեմ տալու ես ձեզ, դու կարայիք ես գումարի առնեիք 26-ատ ինքնաթիռ, եթե այդ բանը չլիներ, շուտվանից տված կլինեին, ես պատերազմ ես կան երկար չերտևի, 100% չերտևի, ուզում եմ ասեմ ընդել էր դավաճանություն, այսինքն բացի դրանից, որ մեր 44-օրյա պատերազմում դավաճանությունը ահռելի վիճակ, նույն էլ ընդել է։ Հիմա արդեն Ամերիկան ուլտիմատում է դրել, ասել է, այս հարցերը կլուծեք, այս 5-րդ շարասյան մարդկանց կհանեք, նոր այդ ժամանակ կմտածենք, դուք կմտնեք ՆԱՏՕ-ի անդամ դառնաք, թե չէ։ Օրինակ սովետական միության սովետը, որ քայքայվա, 3 պետություն դուրս եկան, պրիվատյան երկրներ, որոնք SNG-ի անդամ չդառան, այտենց ասենք։ Իրանց 7 տարի էր պետք, որ իրպես իրանք մաքրվեին,
որ այդ ՆԱՏՕ-ն տենար, ուզում էին ՆԱՏՕ, իրանք միանգամից դիմում գրեցին, ուզում ենք դառնանք ՆԱՏՕ-ի անդամ։ Բայց քանի որ 5-րդ 40-ը առաջվա սա այդ ռեսպուբլիկաներում ցենց ամենտեղ կա, ամենտեղ կա, իրանց 7 տարի տևեց, որպես իրանք մաքրվեն, նոր այդ ժամանակ մտան ՆԱՏՕ-ի անդամ։ Ես զարմանում եմ, որ ասում են, հեսա Ուկրաինան մտնում ՆԱՏՕ, դա հնարավոր բան չի։ Մինչև դավաճաններից չփրցնես, չմաքրվես, հնարավոր չէ դու որ դառնաս ՆԱՏՕ-ի անդամ։ Այո, ես պիտի ասեմ, որ ձեր նշած 5-րդ շարաշունը կա նաև Հայաստանում։ Այո, այո, ամենտեղ։ Հասկանալի է։ Լավ, եւ այն իրավիճակը, ինչ այսօր մեր խորհրդարանում է տիրում, ձեզ չի մտահոգում։ Այն ինչ ձեւի է մտահոգում։ Տեսեք, կա ընդդիմադիր իբր թե ընդդիմադիր, բայց մեծ հաշվով նրանք կարծես մի ընդհանուր թիմ են։ Նայեք, պատերազմի ժամանակ էլ այդ 44-րդ աշխարհի սփյուռքը մոտավորապես ես չեմ անում 160-ից 180 միլիոն փող հավաքեց որպեսի զենք։ Այո։ Ո՞ր է այդ փողերը։ Չկա։ Պարքեվա վճարներ են բաժանում։ Էդի որ ցավալիա ամեն մի մարդուն, որը կարողա իր վերջի կոպեկը տվեց, բայց արդյունքի դեմ սփյուռքը իսկապես շատ մեծ օգնություն չունի։ Այո։ Եվ ես ասեմ, որ այդ օգնությունը միջև որոշ են շարունակվում է։ Էսեք սփյուռքը։ Հետո, հետներեք։ Լավ, ասեք։ Հետո այդ որ Փաշինյանն ասում էր նախկիններին կբռնեմ, ծփեմ, խփեմ ասֆալտին, Եվանը, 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 ոչ մի ինչ չկատարվեց։ Ոչ մի բան ինքը իր խոսքի տերը չեղավ։ Պատերազմից հետո ինքը կապին է, պատերազմի ժամանակ, որ ինքը ասում էր, ես ոչ մի թուղթ չեմ ստորագրի ժողովրդյան առանց ձեզ։ Հետո գնաց ստորագրեց կապիտուլյացիա։ Ու արձանագրելով, ասում էր, ես 25,000 հոգի մարդ փրկեցի։ Ճիշտ է, թե չէ։ Եթե չստորագրեք, 25,000 էլ զոհ կլինի։ Հենց դրա ստեր է նայել, է դրա վրա։ Քեզով է իրանք տվե առանց ժողովրդի խորհրդակցելու կապիտուլյացիան ստորագրես։ Ո՞վ է քեզ։ Այդքանից հետո ժողովուրդը տեսնում է, չէ՞, ինչ է կատարվում։ Երկրորդ անգամ ընտրություններ արվում 600 քանի հազար, էլի է չէ։ Էս վարչապետին են ընտրում։ Այ աբսուրդն է։ Ինձ Ամերիկայում հարց են տալիս, ասում են, ձեր վարչապետը կապիտուլյացիա ստորագրելուց հետո երկրորդ անգամ ընտրում է, դուք ազ կոչվելու իրանք ունեք։ Ես ոչ մի բան չկարացա ասել, խայտարակես թողեց։ Ես ցավով եմ էտի ասում, այտենց է որ կա։ Դրանից հետո ինչ կատարվավ, որ ասում ենք, որ դուք հարց տվեք, ասիք, այսօրվա վիճակը ո՞նց է։ Ինչեր կատարվավ։ Գնաց Ստամբուլ, միասես լավ կզեց Էրդողանի մոտ, վերին իրան որպես երկրորդ սորտի, երրորդ սորտի եսի Միշելոնի մարդ, նստեցին Ալիևի հետևը։ Ժողովուրդը տեսավ է սա ամեն ինչը։ Էմեր 100 տարվա, 200 տարվա ճշնամի մոտ այդ հիմա շնորհավորում է, որ ինքը դարավ երկրորդ անգամ կամ երրորդ անգամ պրեզիդենտ։ Էդի լավ էր, ժողովուրդը տեսավ, այդ հիաստապության մասին է խոսքը, կամ հասկանաց հիաստապը, թե չէ, եթե ինքը վախնի 70%-ներ կամ 600,000-ներ, ի հավատացեք, հիմա մի հազիվ մի 100,000 իրան պատժեշկալի, թե չէ։ Էն էլ են պետական բյուջեի աշխատողները կլինեն, որոնք ստիպված կախված են պետական այդ բանից, էլի աշխատավարձները, որոնք ստանում են պետական բյուջեից։ Էդ է այսօրվա վիճակը։ Ու ասեմ ձեզ, շատ կներեք, մտքիս թելը չկորցնեմ։ Էն որ ինքը ասեց, Արցախը դա Հայաստանը եւ վերջ, ու հիմա ասում է, Արցախը դա Ադրբեջան է։ Կրկնում է Պուտինի խոսքերը։ Պուտինը, ինչքան հիշում եմ, ասում է, Ադրբեջան, это դե ասում է Արցախ, это Ադրբեջան, это есть территория Ադրբեջան։ Ինչ որ, բայց это նման մի բան, դրան մի բան, Շոյգունն ընդ ասում է, պատերազմի հետո ասում է, мы сделали великолепную операцию։ Այսօր ժողովուրդը լսում է։ Այսինքն, էլի ապացուցում է, որ դա մտածված նախորդ պատերազմ էր։ Հիմա ինքը ասում է, հիմա այս պահին մեր վարչապետը, վարչապետ Կոչյանը ասում է, որ Արցախը դա Ադրբեջան է։ Դու քեզ ով է իրանք տվել, դու
այդ նախադասությունը արտահայտես, այդքան մենք զոհ ենք տվել դրա համար, քեզ ո՞վ է տվել, դու ինչ իրավունք ունես այդ արտահայտություն անես, հիմա էլ ժողովուրդը այն էշ մասային ուղիղ լվաս, որ ժողովուրդը մերվի, այդ մեկ, երկրորդը, քեզ ո՞վ է իրավունք տվել այս պահին, Այնքան բաներ կա, սա չեմ կարա սենց հավաքեմ ու սենց արտահայտեմ, հա։ Ես հասկանում եմ, ուզում եք, բայց դե մի հուզվեք, քանի դուք ազատ չեք։ Մի խոսքով ինքը դարել է մի հատ բռնապետ, ոչ մեկին ոչ հաշվի առնում, ոչ մի բան, ինչ ուզում անում է։ Ինչ ուզում անում է։ Վաղը մյուս օրը գալու է այն պահը, արտահայտում է, ասում է, Ադրբեջանը դա 86000 քառակուսի կիլոմետր է, Հայաստանը 29800 քառակուսի մետր է, Այդ ստերով խոսը, վաղը, մենք կադաստրի, հա, մոռացել է ասեի, մենք կադաստրի թուղթ չունենք, բանը չունի կադաստրի թուղթ Արցախը, արա, մի հատ գնա, պատմություն կարծես, կետել, չգիտես, մենք առաջինն ենք, որ ունենցել են կադաստրի թուղթ, դու հլը մի հատ իմացի էդ, Վիլսոնի իրավարը վճիրը կադաստրի թուղթ չէր, խոսքը օրինակ եմ ասում, Ադրբեջան պետություն գոյություն չուներ, հիմա էլ Ադրբեջանը, ասում է Սևանն էլ է մերը, ես էլ է մերը, հա, ու պրիտոմ հեսա վաղը մյուս օրը ինքը կասի, 29800 քառակուսի կասի, Հայաստանը դա Ադրբեջան է, ու ինչ պետք է անենք, հույս ունենանք, որ նման բան չի, ժողովրդի, այ ես հիմա իմ ասած է այնը, պարոն Խուշյան, որ ժողովրդը այսօրվա պահին, այսինքն մինչև վտանգ իրատուն չմտ, ինքը տեղի չի շարժվի, լավ, Արցախի հետ մերվավ, բայց որ Հայաստանը, ինչ պետք է անենք, հիմա է պետք գործողություն անել, հենց հիմա, ճիշտ է, միավորվեն բոլոր կուսակցություններով, ընդդիմադիրներով, անձնական ամբիցիաները թող թողեն միան, պահանջեմ, որպեսզի այս մարդը ինչքան մնա, ավելի վնաս կտա մեր երկրին, պահանջեմ, որ հրաժարական տա։ Տեսեք, լավ, հասկանալի է, շատ ցավալի հարց եք բարձրացնում և այդ մասին շատ է խոսում, ես ուրիշ հարց եմ ուզում ձեզ տալ։ Վերջերս Միացյալ Նահանգներում եղան և Ժերար Սեֆելյանը և Արապը, որ ներկայացնում են ԱԺՄ-ն, նրանց այցերը լավ ընթանում այնտեղ, ինչ ասեք այդ մասին։ Ես մի քիչ ոնց որ ասած հետ գնամ ասեմ, նայեք, այսօրվա պահին ԱԺՄ-ն մեկուսացված է մեդիա դաշտից, մեկ-մեկ կարող է գան ձեր տաղավարում ելույթ ունենան, անենց Նոյան տապանում ունենան, բայց ինչ-որ մեր մոտ Հայաստանում քանի ալիկ կա, մի 6-7 ալիկ կա, չէ։ Այո, նկատի ունենք հատկապես հերուստ ալիկները։ Հերուստ ալիկները էի նկատի ունենք, այդ հերուստ ալիկներով, եթե ամեն մեկը մի 5-5 րոպե խոսա, նոր կիմանան, ժողովրդը չի ճանաչում ԱԺՄ-ին, մեծ համասնությունը, կամ էլ որ ճանաչում է, իրանց համարում են, վարքաբեկում են, սորոսական են։ Արա, լսեք, ես հարց եմ տա, եթե սորոսական ըլնեին, դուք լավ գիտեք, սորոսները շատ լավ ֆինանսավորված կազմակերպությունը, հիմա բոլորը լեքսուսներով, մերսեդեսներով, բետլիներով, հոյակապտաներով կապրեին, ոնց կարող է պատահել, այդ քյասի շարժումը դառնա սորոսական, ամեն ինչ ամեն վարքաբեկում են, չեն թողում, որ ասպարես լինեն, բայց դից ասում է, թե չէ, հիմա նայեք, ես վերջերս սրանից մի 2 ամիս առաջ, մայիս ամիսներ, Արա Պապյանը այն վաղ գտնվում էր Ամերիկայում, Ժիրար Սեֆիլյանը տրավ Ամերիկայ, ձեր հարցին եմ պատասխանում, իրանք շատ մեծ աշխատանք տարան լոբիստական կազմակերպության հետ, որը կոչվում էր Լևինգստոն գրուպ, այդ մարդկանց հետ հանդիպեցին նախկին կոնգրեսմենների հետ, սենատների հետ, իրավիճակը բացատրեցին, ինչ է կատարվում, իհարկե Լևինգստոն գրուպը օգնեց ու հունիսի 21-ին, պատկերացնում եք, թե չէ, Ամերիկայի կոնգրեսը ժամու կես տելևիզորով մենակ Հայաստանից էր խոսում, չլսված բանա, Ժիրար Սեֆիլյան իրա ելույթում ասում էր, մենք որ իմանայինք սենց այսենց կազմակերպություն կա, մենք շուտվանից կդիմեինք, շուտվանից այս Հայաստանից կխոսայինք, այ էդ է, իրանց հետո շատ մեծ օգուտ տվեց Ժիրար Սեֆիլյանի գտնվելը այնտեղ, որովհետև ժողովուրդը գիտեն, որ ինքը Արցախի առաջին պատերազմի հերոսներից մեկն է,
anunul lăselov, Jirel Sefilian, Martic sunt, vom să lăsați, zgaste în gainum, monte numei, apartul ceamp, necarvumei, Jirel Sefilianet. Jirel Sefilian, papianet, cazma kirpețin, Beveri, et New York-i, Ianele, et Chicago, New Jersey, Ianele, Mikaniat, Vans, Efteci, unde e grasenjakner. E tot taraf, este Muse TV. Los Angeles. Los Angeles. Andel grasenjak bazi. Martkan se tandi pe cin, hosa cin, akin, el este pe cin de grasenjak, akin, martkan se șupe cin. Uzem asem, et AGB, ajakis ne reimnim, kamans, kamans, șatanamen. Spurcum. Spurcum, aio. Ușat care vora, spurcă, unac, AGB, bazi dranic, iete, asu, hajo, uceam. Ես չեմ տեսնում այս ընդհանրության մեջ ինչ որ մի հատ բևերի նման ազգային այնպես որ խոսքերնակ հուսակցություն կամ շարժում որ կարա խոսքերնակ այս վիճակից հանի ես տեսնում եմ այնակ բևերին այսինքն ելքեր այս իրավիճակից դու կապում ես բևերին եթե կա ինձ ցույց տվեք կամ ասեք ես կասեմ հա չեմ տեսնում ուրեմն այ քես ազգային ժողովրդական բևերը Հենց սկզբունքը եղել է Նժդեհի գաղափարները, որոնք մինչև հիմա տանում են առաջ։ Վարուժան Ավետիսյանը չտեսնված ուսումնասիրել է այդ ուսմունքը։ Ու մինչև այսօր ոչ մի շեղում չկա այդ բևերի ուղղությունը տանելու։ Այսինքն իրանք ոնց ասել են, պետք է ազգային պետություն լինի, տենց էլ Այդպես էլ իրանք ուզում են ստեղծեն այդ բանը, այդ պետությունը ազատ անկախ Հայաստան, որ ասում են։ Նայեք, ազգային ժողովրդական բևերի, եթե հանգարծակի գա իշխանության գլուխ, ինչն է ինձ հրապուրում, առաջի հերթին սփյուռքին ներգրավելու են, անպայման։ Որ սպյուրկ են մասնակցի ընտրություններին եւ այլն եւ այլն։ Իրանք ուզում են ստեղծել ժամանակավոր կառավարություն։ Ժամանակավոր կառավարություն ստեղծել, թող ժողովուրդը տա 6-ից մի տարի ժամանակ։ Իրանք ուզում են լուստրացիա անեն դատա իրավական դաշտում, ուզում են լուստրացիա անեն սահմանադրության մեջ եւ այլն եւ այլն եւ այլն։ Առաջի հերթին պատժեն այդ Փաշինյան նման չէ, որ մի գիշերվա մեջ սաղին որ, մի գիշերվա մեջ իրոնք կանեն այդ մեղավորներին դատական… Այո, դատասանը։ Հա, պատասխան են տալու։ Այդ ամեն ինչ, ինչ որ իրանք ստեղծել են ժողովրդից գողացել Թալանյանի նախկինները եւ այլն եւ այլն, սաղ ձեռներից առնելու են։ Ես չեմ եկ ասկացում։ Այդ սաղ իրանց խոստումները ժողովուրդը լսելու է։ Թող այս անգամ դե ժողովուրդը Բան չէ, մեղավոր չի։ Ով եկավ խոստումներ տվես, բայց չարեց։ Սկսին լափել Թալանով զբաղվել։ Իսկ այս մարդիկ իրա գործունյա մարդիկ են, դրանք կյանքում այդ բանի չեն այդ, հա։ Իրանք կասեն ու կանեն։ Ես պրոստը կոչ եմ անում բոլոր հայ ժողովրդին, եթե դուք չեք ճանաչում Բևերի գաղափարները, Բևերի ուղղությունը, ծանոթացեք, եկեք միացեք, գրասենյակը գտնվում է Սայատնովա, Ալեք Մանուկյան են ռադիոտան Խաչմերուկում արեք ինֆորմացիա կունենաք թե այս մարդիկ ինչով են զբաղված միացեք միավոր ուժ դառնանք այս կառավարությանը ստիպենք որպեսի հրաժարական տան թե չէ օր-օրի վրա ամեն օր մի քանի մետր հող են կորցնում կիլոմետր հող են կորցնում վաղը մյուսները դառնալու են անտեր ազգ առանց պետության են քրդերի նման ասորիների նման Այդ է ցավալի։ Պարոն Թադևոսյան, ես իհարկե նորից եմ կրկնում, հասկանում եմ եւ ձեր վրդովմունքը եւ ձեր ցավը, բայց դուք որպես հայ մարդ, անկախ նրանից, որ արդեն 20 տարուց ավելի ապրում եք Սիեթլում, միշտ Հայաստանի հետ եք եւ ցավում եք, դա շատ կարեւոր է։ Ես կուզենայի, որ մեր հայրենակիցները, հատկապես Փյուռքում ապրող սիրելի բարեկամներ, միշտ պահեք կապը հայրենիքի հետ, ինչպես Յուրի Թադևոսյանը, որովհետև դա շատ կարևոր է եւ միշտ հավատացեք որ ուշ թե շուտ մեզ մոտ ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալություն որ եկաք։
ես երկու րոպե ժամանակ տայեմ, երկու եթե կարելի է։ Ասեք։ Ես որպես սփյուռքի ներկայացուցիչ ուզում եմ ժողովրդին մի երկու բան ասեմ այդ բևեռի հետ կապված։ Կյանքում այս ազգային ժողովրդական բևեռը նախկիների նման փող չի բաժանի ձեզ, որտեղ ինքը իրան չի հարգելու իր գաղափարների համար։ Բայց ես որպես սփյուռքի ներկայացուցիչ ոնց որ կանեմ այն ռուսը մի հատ խոսք ունի, ձիուկալի, խոտկանյոմ։ Ուրեմն սենց մի հատ բան եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, եթե լսում եք այս բաստիվին, այն Իվանիշվիլին, որ Կրեմլը բերեց Իվանիշվիլին Վրաստան, այդ ժամանակ դե գիտեք, ասեցի Աբխազիա ռուսները ձեռներից առել էին, սրված հարաբերություններ էր, ոչ մի դիվանագիտական հարաբերություններ չկար։ Հետո կամաց, կամաց, այդ 5-րդ շարասյունը Իվանիշվիլին բերեց, դրեց իրանց պրեզիդենտ դարձրեց, ու որպեսզի ամրապնդվի, ինքը 500 քանի միլիոն փող բաժանեց, ժողովուրդ ինչքան պարկ ուներ, բանկերին, տների բաներին, սաղի պարկը փակեց։ Փակեց, մյուս օրը սամոլյոտը բացվավ, Թբիլիսի, Մոսկվա։ Փողը ինչ է անում, չէ՞, ժողովրդը, փողը տես մի անգամի շուր եկան, գաղապար, մաղապար, սա մոռացան։ Եվ որ այդպես բաներից ես էլ, եթե հանգարցակի Աստծո հաջողությամբ բևեռը գա իշխանության, ես ամեն ինչ կանեմ, որպեսզի սփյուռքը օգնի ոնց որ 160-180 միլիոն, ով որ պարկ ունեն քյասի մարդիկ, պարկերը կփակենք սփյուռքի կողմից։ Հետո վերջում էլ ես մի հատ ուզում եմ խորհուրդ տամ մեր արցախցիներին։ Այս վիճակից դուրս գալու համար, սիրելի արցախցիներ, Էլեսյանը իար մի ինգեք, դու գնացեք, պահանջեք միջազգային խաղապահ զորքեր, բոլոր ձեր հարցերը կլուծվի, բոլոր, միջազգներ կբացվի, տնտես ապահովություններ կլինի, ամեն ինչ լավ կլինի, մենակ այդ Արայիկ Ռուբեն Վարդանյաններին ռադար եք, իրանք խանգարում են, չեն թողում որպեսզի Արցախը դառնա Հայաստան։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մեր ծրագրի լավագույն բարեկամներից մեկը սփյուռքահայ Յուրի Թադևոսյանը, որը իրեն միշտ զգում է որպես հայաստանցի, այսօր այսքանը, ցտեսություն։